Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ Էդուարդ Շարմազանովին։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Երեկ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը ստորագրեց հանրաքվե անցկացնելու մասին որոշումը։ Ձեր կարծիքով սա նախագահի միակ թե լավագույն որոշումն էր այս հարցում։ Սա միակ վատագույն որոշումն է, որ կարող է անել իրականացնել հանրապետության նախագահը, որովհետև նա կարող էր եւ չստորագրել եւ ուղարկել սահմանական դատարան բազմաչարեց, հիշեցման կարգով ասեմ, որ հոկտեմբերի 2-ին, երբ ազգային ժողովը արդեն նախկին ազգային ժողովը ընդունեց օրենք, հանրապետության նախագահը իսկույն եւ այդ ուղարկեց սահմանական դատարանի դատին։ Իսկ այսօր ոչ միայն չուղարկեց սահմանական դատարան, այլ ստորագրեց այն դեպքում, երբ որ այն ժամանակ գրեթե չկար որևէ իրավաբան, որը մեղադրեր մեզ, որ դա հակասահմանադրական է կամ վիճարկելի է, բացի քաղաքական իշխանությունից, Փաշինյանի գլխավորությամբ, իսկ այս դեպքում սահմանական դատարանի հետ կապված հանրաքվեի հարցում ես չեմ ճանաչում քիչ թե շատ ճանաչված պրոֆեսիոնալ իրավաբան, որը իր պրոֆեսիոնալ կարծիքը չասի եւ չընդդիմանա հանրաքվեի իրականացման օրինականությանը։ Ես կարծում եմ, որ հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը չի օգտվել կամ պատշաճ կարգով չի օգտվել իր իրավունքներից եւ իր պարտականություններից, ներսահմանադրականության գարանտը, լինել պետության գլուխ եւ առնվազն նա եթե չմերժեր, ապա պետք է ուղարկել սահմանական դատարան լրացուցիչ քննության, որովհետեւ առնվազն 100-ից ավելի իրավաբաններ պրոֆեսիոնալ, հələ քաղաքական ուժերի մասին չեմ էլ խոսում, խորհրդարանական ընդդիմություն, արտախորհրդարանական ընդդիմություն իրենց փաստարկված անհամաձայնությունը հայտնեցին, որ այս օրենսդրական նախաձեռնությունը ոչ միայն հակասահմանադրական է, եւ ընթացակարգային առումով, եւ բովանդակային առումով սա անօրինական է։ Նախագահը ինչու այսպիսի որոշում կայացրեց։ Դա պետք է հարցնենք նախագահի աշխատակազմին, որովհետեւ նախագահը նոր չի, որ այսպիսի որոշում է կայացնել, ինձ համար նախագահ Սարգսյանի անգործությունը Արմեն Սարգսյանը երևացել է հոկտեմբերի 2-ին, երբ ազգային ժողովը 6-րդ գումարման ընդունեց օրենք եւ նա չստորագրեց եւ ուղարկեց սահմանական դատարան։ Դրանից առաջ նախագահը ինչպիսին էր, երբ նշանակվեց, մինչև հեղափոխությունը նշանակվեց Արմեն Սարգսյանը որպես նախագահ, ինչպիսին էր այդ ժամանակ իր աշխատանքը որպես նախագահի, ինչպես է գնահատում։ Շատ կարճ է աշխատել ինքը մինչև նախագահը եւ ապրիլին է ինքը ընդունել երթմակալություն տվել եւ դրանից անմիջապես մի 10 օրվա ընթացքում ինքը հայտնվեց հանրապետության հրապարակում Նիկոլ Փաշինյանի կողքը որպես հաշտեցման գործող, այսպես ասած, գնաց Փաշինյանի հետ հանդիպեց, իսկ անուհետև արդեն ինքը չիրականացրեց այն սպասելիքները, որոնք դրված են նրա վրա սահմանադրությամբ։ Ես չեմ ուզում հիմա իր վրա այդեն շատ կենտրոնանալ, մի բան փաստ է, որ ինքը իզորուչ է լինել օբյեկտիվ արբիտրի դերում եւ կրկնում եմ, եթե հոկտեմբերի 2-ին Արմեն Սարգսյանը վախենալով միգուցե պրեսինգից իր գլուխն ազատեց եւ խնդիրը ուղարկեց սահմանական դատարան, իսկ այնուհետեւ մենք տեսանք, որ սահմանական դատարանը ճանաչեց մեր իրականացրած որոշումը որպես սահմանադրական եւ օրինական, ապա այս դեպքում անտեսելով 100-ից ավելի պրոֆեսիոնալ իրավաբանների, իրավաբանական հանրության, պրոֆեսիոնալների, քաղաքական ընդդիմության խորհրդարանական եւ արտախորհրդարանական փաստարկները նա իսկույն եւ այդ ստորագրեց։ Բայց ես ուզում եմ այստեղ մի բան ասել, որ մենք այստեղ ոչ միայն պետք է խնդիր ունենք սահմանական նության հետ եւ ոչ միայն խնդիր ունենք Արմեն Սարգսյանի գործառույթները ոչ պատշաճ կարգով իրականացնելու հետ, այլ նաեւ խնդիր ունենք խորհրդարանական ընդդիմության առնվազն մի հատվածի հետ, որովհետեւ ըստ օրենսդրության խորհրդարանական ընդդիմությունը իրավունք ունի 1/5-ից ստորագրության դեպքում դիմել եւ սահմանական դատարան եւ նաեւ մինչ օրս հələ պահպանվում է իրենք իրավունք ունեն նաեւ ոչ միայն օրենքի հետ կապված դիմել սահմանական դատարան, այլ նաեւ իրավունք ունեն 1/5-ից ստորագրությունը, կարծեմ 27 թե 28 падգամավոր է անում, կարծեմ 27 падգամավոր, իսկ մեր ընդդիմությունը շատ ավելի մեծ է, քան 27 падգամավորները, ավելի շատ են։ Կարծեմ 18 լուսավոր Հայաստան ունի, 20-ից ավել, 26-ից ավել Բարգավաճ Հայաստանը, այսինքն եթե լինի քաղաքական կամք, դրանք կարող են ստորագրել եւ նույնիսկ այսօր էլ վիճարկել Արմեն Սարգսյանի հանրաքվե նշանակելու սահմանադրականությունը։ Ինչպես կվարվի ընդդիմությունը ձեր կարծիքով։ Եթե մենք ունենք ընդդիմություն խորհրդանում, ապա դա պետք է վարվի։ Կասկածի տակ են դնում ընդդիմության լինելիությունը խորհրդարանում։ Իրեք ընդդիմությունը դա եթե այս իրավիճակում էլ
27 ընդդիմադիր պատգամավոր պարլամենտում չի հավաքվում, որպեսզի ստորագրեն եւ խնդիրն ուղարկեն համահայրական դատարան, ապա ինչի համար այդ ընդդիմությունը։ Եթե ակնհայտ անօրինականություն է տեղի ունեցել եւ ընդհանրակարգային եւ բովանդակային կարգով։ Եվ առաջին թերսումներ խառնել եւ 86-րդ հոդվածն ասել, ես չեմ ուզում իմ իրավաբանական դետալների մեջ մտնել, իրավաբանները ինձ ավելի շատ լավ ասել են։ Որն է խնդիրը, ինչի չեն դիմում։ Ես հիմա ասում եմ, եթե մենք ունենք խորհրդարանական ընդդիմություն, գոնե 27 պատգամավոր, ապա նրանք պարտավոր են այսօր էլ դիմել համահայրական դատարան վիճարկելու այս օրենքի հանրաքվեի նշանակման համահայրականությունը։ Նման հարցերում օրինակ, երբ մենք ունենք խորհրդարանական մեծամասնություն, ընդդիմությունը ինչ դեր կարող է ունենալ, որովհետև շատ հարցերում ընդդիմությունը ինչքան էլ խոսում է, ինչքան էլ բոյկոտում է ինչ-որ նախագծեր, այնուամենայնիվ դրանք ոչ մի արդյունք չեն ունենում։ Հարգելի, ես ասացի, որ գոնե այս փուլով ընդդիմության 1/5-ը պատգամավորների 1/5 առհասարակ իրավունք ունի վիճարկել այս հարցը ուղարկելով համահայրական դատարան եւ կրկնեցի եւ մինչեւ նախագահի ստորագրել երբ որ ազգային ժողովը ընդունեց եւ դա իրավունք ունեին եւ մինչեւ այս բանը նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագիրը հանրաքվեի օրի հետ նշանակված էլ իրավունք ունեն 1/5 իրանք դիմեն համահայրական դատարան կդիմեն թե չեն դիմի Դրանից կերևա մենք քանի դիմադիր իրական դիմադիր պատգամավոր ունենք։ Պարոն Շարմազանov, երբ երեք Արմեն Սարգսյանի ստորագրության մասին հայտարարվեց, դրանից հետո աշխատակազմը, նախագահի աշխատակազմը պարզաբանում ներկայացրեց, մեջբերում է, որ հանրապետության նախագահին ներկայացված փաստաթուղթը օրենքի նախագիծ չէ, օրենք չէ, այլ ազգային ժողովի կողմից ընդունված որոշում եւ այս դեպքում նախագահը միայն ստորագրել է օրի հետ կապված, թե երբ պետք է լինի հանրաքվեի օրը։ Այս դեպքում ենթադրելի է, որ նախագահը ստորագրեր, չստորագրեր, միևնույն է պետք է լիներ։ Դա անհաջող կներեք այս բառի համար անհաջող կռուտիտներ են, որովհետև նույն ազգային ժողովը 6-րդ գումարման հոկտեմբերի 2-ին էլի օրենք էր ընդունել, որը հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը չստորագրեց։ Իսկ այս դեպքում պարզաբանում է այս դեպքում։ Գիտեք, ես չեմ կարող ասել ինչու եղավ։ Ակնհայտ է, որ այսօրվա նախագահան ունի խիզախություն պաշտպանելու սահմանադրությունը, ունի խիզախություն ունենալ հստակ քաղաքական դիրքորոշում եւ հարմարողական կեցվածք է ընդունել։ Սա է պատճառը։ Պատասխանատվությունը այս փուլում, այս հարցումում վրա է։ Պատասխանատվությունը։ Այո։ Նախ առաջին պատասխանատվությունը Նիկոլ Փաշինյանը, երկրորդը նախագահ Արմեն Սարգսյանը, երրորդը խորհրդարանական ընդդիմության, եթե նրանք 1/5 ստորագրություն չհավաքեն։ Ինչ է լինելու հանրաքվեից հետո, եթե Սա կեղծ օրակարգ է, սա կեղծ օրակարգ է, այս հանրաքվեն կեղծ օրակարգ է, եւ ես կարծում եմ, որ չպետք է մեր քաղաքացիները լեգիտիմացնեն այս կեղծ օրակարգը եւ պետք է պարզապես այն անձնական տեսանկյուններ չմասնակցեն այս կեղծ օրակարգին, որտեղ սա մեր երկրում կան շատ ավելի կարևոր խնդիրներ, սա ուղղակի գնալ մասնակցել հանրաքվեին նշանակում է լեգիտիմացնել Նիկոլ Փաշինյանի կեղծ եւ արհեստական եւ անօրինական օրակարգը, եւ ես նաեւ գտնում եմ, ես ինքս չեմ պատրաստվում մասնակցել այս կեղծ օրակարգին եւ լեգիտիմացնել Նիկոլ Փաշինյանի կեղծ անօրինական հակասահմանադրական օրակարգը, որը նա փորձում է հրամցնել, որովհետեւ իր տարերքը միտինգներն են, հանրահավաքներն են, այլ ոչ թե իրական գործը։ Մեր հանրությունը եւ քաղաքական ուժերը պետք է Նիկոլ Փաշինյանից պահանջեն արդյունքներ, ինչ է ինքը արել։ Ես իրան հարցեմ, ես երեք եմ վերադարձել Ալավերդուց։ Նոյեմբերի 27-ին համապետական ընտրությունների քաղաքաշարժի ժամանակ կամ 27-ին կամ 26-ին, ու 26-ից 28-ի հատվածում կոնկրետ օրը չեմ հիշում, բայց այդ ժամանակ է։ Փաշինյանը Ալավերդում հայտարարեց, որ պղնձազուլական գործարանի աշխատողները, որոնք կրճատվել են, չեն աշխատում 800-ից ավել։ Անգործ չեն մնա եւ նրանք կտեղավորվեն Թեղուտում։ Ես մա պաշտոնապես հայտարարում եմ, որ Թեղուտում հիմա ավելի քիչ մարդ է աշխատում, քան աշխատել է նախորդ ժամանակաշրջանում, իսկ այդ 600-ից Թեղուտա այդ աշխատողները շուրջ 600-ից ավելի աշխատողների առնվազն 99%-ը դեռևս մնում է առանց աշխատանքի, սեփականատերն էլ փոխվել է գործարանի, բայց 0 աշխատանք այնտեղ կատարվում եւ փաստորեն գործարանը չի աշխատում 1, աշխատողները անգործ են 2, արդեն տարի ու կես։ Իսկ Նիկոլ Փաշինյանը խոստացել, որ այդ մարկանց եթե նույնիսկ գործարանը չաշխատի, ինքը գործով կապահովի Թեղուտում։ Հիմա այդ Հրայր Թովմասյանն ու Սահմանական դատարանն է մեղավոր։ Հա, որ ներդրումներ չկան Հրայր Թովմասյանն է մեղավոր։ Մենք պետք է Փաշինյանից պահանջենք արդյունքները, բայց քանի որ նա
ակնհայտորեն չի կարող լուծել իր արժև դրած խնդիրները, ինքը ինչ է ասել։ Ինքը ասել է աշխատատեղ չկա։ Ներդրումներ չկա։ Ժողովրդի կյանքի բարելավում չկա։ Ես ընդհանրապես այս ժողովրդի մի հատ հարց եմ տալիս։ Երբ որ սառնարանը բացում եք, հենց 2 տարվա համեմատ հենց լիքը ճոխացել է, հա սևիկրայը ավելացել, երշիկն այժանացել, ամեն ինչ կա։ Բարձրացում, ճանապարհներ են սարքում։ Տեսեք, այդ աշխատավարձների բարձրացումը միշտ էլ եղել է։ Նույն մեր իշխանության շրջանում 400%-ով 10 տարվա ընթացքում միջին կենսաթոշակը ավելացել, աշխատավարձեր են ավելացել, 2 անգամ մեր տնտեսությունն ավելացել, այսինքն դա էլ չպետք է աներ։ Այդ աշխատավարձերի ավելացման հետ մեկտեղ, բայց ինքը ինչ է խոստացել։ Մենք պետք է Նիկոլ Փաշինյան վարչապետի գործունեությունը համեմատենք Նիկոլ Փաշինյան վարչապետի տեխնացուի խոստումների հետ։ Ասել է կախարդական փայտիկ ունեմ, կլուծեմ բոլոր խնդիրները, ասել է թե չի ասել, ներդրումներ կբերեմ, նոր աշխատատեղեր կլինի, ներգաղթ կլինի, կարմիր գծերը չեն լինի, կൂട്ടակային կենսաթոշակը չի լինի, տեսախցիկները չեն լինի, ժողովուրդը երջանիկ բախտավոր կապրի։ Իսկ հիմա ինչ է անում։ Եթե աշխատավարձի, եթե իր նախարարների աշխատավարձի 400-ից դառնում է 1.5 միլիոն թաքուն բարձրացնում ենք ու դրա ֆոնի խղճուկ 3-4 հազարով թոշակառուների աշխատաթոշակն ենք բարձրացնում, դա դրական է, արդեն թող հասարակությունը դատի։ Եթե 10 ամսվա ընթացքում 14 անգամ ազգային ժողովի պրեմիան դա դրական է, թող նայ։ Նախկինում չեն եղել պարգևավճարներ։ Որպես ազգային ժողովի փոխնախագահ պաշտոնապես հայտարարում եմ, որ նախկինում մենք ստացել ենք միայն 13-րդ աշխատավարձ տարի 1 անգամ, այն էլ ոչ բոլոր падգամավորները, Ինչպես են ընտրվել ստացած պատգամավորները։ Ես կարծում եմ աշխատանքի արդյունավետությունից կամ ակտիվացումից հաշվի առնելով նրանց ներգրավվածությունը նաև միջազգային վեհաժողովներում, պատվիրակություններում եւ այլն, այսինքն աշխատանքի արդյունավետությամբ են նաև եղել գնահատական, այլ ոչ թե 10 ամսվա ընթացքում 14-15 անգամ դրել են եւ ոչ միայն ազգային ժողովում, այլ նույն կառավարությունն է։ Դուք պատկերացնում եք, պարոն վարչապետ Փաշինյանը հայտարարում է, որ կա 3 միլիոն վարչապետ, բայց 3 միլիոն վարչապետից թաքուն մենք մամուլից իմանում ենք, որ այլևս նախարարները ստանում են 1.5 միլիոն դրամ աշխատավարձ։ Մենք իմանում ենք, որ միտեղ ՊԵԿ-ում օգնականը ստանցել է 2 միլիոն պարգևավճար եւ այլն։ Ինչպիսին կլինի հանրաքվեի արդյունքը, հաշվի առնելով մարդկանց տրամադրությունը, հիասթափությունը, որովհետև նաև խոսում է այդ մասին, որ այլևս չկա 2 տարի առաջվա ոգևորությունը։ Տեսեք, Փաշինյանը մանիպուլացնում եւ հերթական անգամ փորձում է խաբել ժողովրդին։ Ինքը փորձում է ասել, այո, ասենք հեղափոխությանը։ Այ ընկեր ջան, այլ նախկին իշխանությունից չկա մեկ։ Այդ հեղափոխությունները թե իշխանազավթում էր 2 տարի, մի տարի առաջ ընտրությունն ա եղել։ Դու այդ մարդկանց խոստում ես տվել, գնա այդ խոստումները կատարի։ Եվ ի վերջո սահմանադրական դատարանը, ժողովուրդ ջան, ինչի համար է։ Ցանկացած ժողովրդավարական երկրի երազանքն է ունենալ անկախ սահմանադրական դատարան։ Հիմա քաղաքական իրավիճակը այնպես է ձևավորվել, որ մենք նման անկախ սահմանադրական դատարան մեր պետության նորագույն պատմության ընթացքում չենք ունեցել։ Եթե մեր խնդիրն է, համաձայն չեն, որ այսօր սահմանադրական դատարանը անկախ է եւ ասում են, որ դեռ շարունակում են ծառայել հանրապետականները։ Ես խնդրում եմ սահմանադրական դատարանի գործողությունների մի օրինակ ցույց տան այսօրվա իշխանությունները, որը ցույց չտվեցին հենց բանի ժամանակ, ազգային ժողովի քննարկումների ժամանակ, որտեղ սահմանադրական դատարանի դատավորները խոչընդոտել են Նիկոլ Փաշինյանի բարեփոխումները։ Տեսեք, այն ժամանակ ինչ էին ասում, ցույց էին տալի ինձ պարլամենտ, քանի Շարմազանովը ընդեր նստած է վերևը, ներդրումներ եւ ներգաղթ չկա։ Շարմազանովը արդեն տարուկես ընդեր նստած չի։ Ներդրումներ 0, ներգաղթ 0, արտագաղթը ավելացել է։ Ալավերդի գործարաններն ու տեն շատ աշխատատեղեր զերոացվել են, չեն աշխատում այդ մարդիկ։ Բայց հիմա մենք չկան, գնացեք բացեք, այ ախպեր։ Բացեք, թող աշխատեն։ Երկրորդը, դրանից հետո Ռոբերտ Քոչյանը դարձավ մեղավոր։ Դրանից հետո հիմա սահմանադրական դատարանն է դարձել մեղավոր։ Նման բան չկա, սա նախ եւ ոտից գլուխ հակաժողովրդավարական, հակասահմանադրական, հակաօրինական գործընթաց է, եւ ես կարծեմ, որ մեր քաղաքացիները չպետք է լեգիտիմացնեն այս կեղծ օրակարգը։ Նիկոլ Փաշինյանից պետք է պահանջել իր
խոստացած խոստումների իրականացում, ժողովրդի կյանքի բարելավում, անվտանգության խնդիրների լուծում, սոցիալական խնդիրների լուծում, այսքան իր եւ իր ընտանիքի չասեմ, իր եւ իր շրջապատի թիմակիցների ֆինանսական վիճակն է պրեմիաներով բարելավել, գոնե այդքան էլ պետք է 3 միլիոն վարչապետի ֆինանսական վիճակը բարելավի։ Բարելավվել է, իհարկե ոչ։ Երբ մենք խոսում ենք դժգոհությունների մասին, խոսում ենք, որ այս կամ այն նախագիծը ինչ որ ապօրինություններով են անցկացնում, դուք ինքներդ էլ անդադ դժգոհում եք այսօրվա իշխանություններից։ Ես չեմ դժգոհում, ես դժգոհող չեմ, ես քննադատող եմ։ Տարբերությունը մեծ է, դժգոհողի եւ քննադատողների մասին եք խոսում։ Այսօրվա համար դուք ձեզ մեղավոր չեք զգում որպես նախկին իշխանություն։ Գիտեք, ես այն շատ բաներում պատասխանատու եմ զգում, բայց մեղավոր չեմ զգում։ Ես ինձ զգում եմ պատասխանատու որպես նախկին իշխանություն եւ նախկին իշխանությունը իր պատասխանատվությունը ստացել է, բայց նախկին իշխանությունը եւ կոնկրետ ես ինձ ավելի շատ հպարտ եմ զգում, որ ես սկզբունքային մարդ եմ, որ ես իմ սկզբունքներին չեմ դավաճանել, որ այո, երբ որ ես մայիսի 1-ին ազգային ժողովում հայտարարեցի, որ Նիկոլ Փաշինյանը չի կարող լինել գերագույն գլխավոր հրամանատար, այսօր գնալով մարդկանց քանակը ոչ թե պակասում է, այլ ավելանում է, որոնք իմ հետ համամիտ են։ Դուք կարող եք թույլ չտալ, որ Նիկոլ Փաշինյանը չլինի վարչապետ։ Թույլ չպետք է տայինային մարդիկ, ովքեր մերժում էին մեզ, ովքեր դագաղներ էին հանում, ովքեր Շարմազանով 42 էին գրում, Աշոտյան 42 էին գրում, ովքեր մեր երեխաների, մեր ընտանիքների նկատմամբ ատելություն էին քարոզում։ Իսկ այսօր ովքեր ասում են թող Սրեժն ու Հանրապետականը չլինի, ով ուզում է լինի։ Գրեթե բոլորը նրանք նույնիսկ ովքեր այսօր քննադատում են Փաշինյանին, հրապարակում են եղել։ Ովքեր ծպտուն չէին հանում, երբ որ մեր անուններով դագաղներ էին հանում, ովքեր ծպտուն չէին հանում, երբ որ հոկտեմբերի 2-ին ազգային ժողովի վրա արշավեցին։ Բա ուր էին այդ հակա կամ ասենք պետական շահի պաշտպանները, բա ուր էին։ Իսկ ձեր այն ժամանակ մենք ես էի խոսում, եկել իմ ընկերները։ Ես ոչ իմ քաղաքական գործունեության ընթացքում սխալներ եղել են իհարկե։ Մենք բոլորս սխալական ենք, բոլորս, բայց անհամեմատ արդյունքները շատ ավելի մեծ են եղել։ Ես այն ժամանակ էլ այսօր էլ ազնվորեն ծառայել ու ծառայում եմ իմ հայրենիքին։ Իր սխալներով հանդերձ, բայց կրկնում եմ, ես ուրախ կլինեի, որ ես իմ կանխատեսումներում սխալվեի եւ իրոք այսօրվա կառավարությունը լիներ ազգային արժեքների կրող, չքարոզեր վենդետա, չքարոզեր ատելություն, ներդրումներ բերեր, ներգաղթ բերեր, մարդկանց աշխատավարձը բարձրանար այնքան ինչքան բարձրացել է իր նախարարների աշխատավարձը, բայց ավաղ չկա մի ոլորտ, որտեղ մենք ունենանք առաջընթաց։ Ձեր հանդեպ տրամադրությունները փոխվել են 2 տարի առաջ ձեզ մերժողները այսօր նույն վերաբերմունքը ունեն։ Տեսեք, ես բան չեմ, հոգեբան չեմ, ոչ էլ սոցիոլոգ եմ, որ չափեմ իմ հանդեպ ավելացել են կամ պակասել են։ Ես սկզբունքային մարդ եմ, ունեմ իմ արժեքային համակարգը, ունեմ եւ ունեցել եմ խիզախություն իմ կարծիքը արտահայտելու։ Կարծեմ բոլորին էլ պարզ է, որ դա ոչ թե ինադու ինչ-որ մեկի, այդ թվում ինադու Նիկոլի է կամ ինադու իմ քայլի է, այլ հանուն Հայաստանի է, հանուն իմ տեսլականի է։ Եվ այն ժամանակ ես իմ կարծիքն արտահայտում եմ։ Եվ ամենայն դեպս եթե նույնիսկ մի հոգի մնա, որ ինձ պատրաստ է լսել, ես իմ կարծիքն արտահայտելու եմ։ Բայց հələ որ ժամանակը ցույց է տալիս, որ ես ճիշտ եմ, ինքը սխալ։ Որովհետև անհնար է պետության գերագույն գլխավոր հրամանատար լինի մարդ, որը օտարերկրյա գործակալներ է հռչակում, բայց մեկի անուն չի տալիս, որը քաղաքական դիրսկուս է դարձնում ճտիկով գրիչը, էսա իրանց քաղաքական մակարդակը, ճտիկով գրիչ տվեց, որը քաղաքական Արցախում հայտարարում է դավադիր ուժեր, որը հայտարարում է, որ Սաշիկի 50-50-ը բայց չկա, որի իշխանության ներկայացուցիչները սիրո եւ ատելության քողի տակ, սիրո եւ համերաշխության քողի տակ ատելություն են ասում, որոնք ասում են Սերժեշնի պրիվետա Զիմզիմովա, բայց տեսախցիկները չեն պակասել, որոնք կարմիր գծերի դեմ են խոսում, բայց կարմիր գծերը մնացել էին, որը հայտարարում էր, որ կൂട്ടակային կենսաթոշակը չարիք է, բայց այսօր շատ նույն հաջողությամբ կൂട്ടակային կենսաթոշակ է անում, որն ասում էր ԵԱՏՄ-ով մտել ենք շանտաժով, բայց այսօր ԵԱՏՄ-ի մեջ է, եւ այլն, չկա մի ոլորտ, որտեղ մենք ունենանք լուրջ առաջընթաց։ Ավելին, այն բաժանարար գծերը, այն սև ու սպիտակի բաժանումը որ կա,
Սա անթույլատրելի է։ Եվ այսօր էլ այս մարդիկ եւ կոնկրետ այս մարդը քանդում է պետական ինստիտուտները։ Սահմանադրական դատարանը մնացել է միակ պետական կառույցը, որը ծառայում է սահմանադրությանը, այլ ոչ թե գործադիր իշխանության ղեկավարի կամքին, որը իրականացնում է հավասարակշռություն եւ զսպման մեխանիզմներ։ Կրկնում եմ, Նիկոլ Փաշինյանը եւ ցանկացած ղեկավար պետքա երանի տալ, որ իր մոտ, եթե ինքը ժողովրդավարական արժեքների կրող է, այս զսպող մեխանիզմներն աշխատում են։ Այս ամենը արվում է Հրայր Թովմասյանի դեմ միայն, պարոն Շարմազան։ Չէ, ոսկե խնդիրը Հրայր Թովմասյանի չէ, ամբողջ սահմանադրական այս ամենը արվում է, որպեսզի ունենա ենթարկվող սահմանադրական դատարան, որը որևէ հակաօրինական քայլի չասի ոչ։ Նա ունի այլևս գրպանային ազգային ժողով, գրպանային ուժային կառույցներ, ցանկանում է ունենալ գրպանային այդ որ ասում եք սահմանադրական դատարան, հաջորդը կլինի գրպանային ընդդիմությունը եւ գրպանային լրատվամիջոցները։ Ինչ քայլեր նկատի ունեք, երբ ասում եք հակաօրինական քայլերին չխանգարի։ Սահմանադրական դատարանը կա ինչ որ նախագծեր, ծրագրեր, որ Ստամբուլյան կոնվենցիան օրինակ։ Այսօր Ստամբուլյան կոնվենցիայի վավերացմանը Նիկոլ Փաշինյանի կառավարության առնվազն 2 ներկայացուցիչ կողմ են արտահայտվել։ Անհրաժեշտություն են համարել իր կառավարության կաբինետի 2 նախարար, մեկը որ հաստատ կողմը հայտարարվել, որ Ստամբուլյան կոնվենցիան պետքա վավերացվի։ Իսկ Ստամբուլյան կոնվենցիայում կան կետեր, եթե վավերացվի, որոնք կարող է հակասահմանադրական լինել։ Սա մեկ հարց։ Երկրորդը առանց դատավճռի գույքի բռնագրավման հարցը։ Բազմաթիվ ազգային խնդիր կա։ Ի վերջո, այս իշխանությունը, ես ասել եմ, տրանսգենդերության քարոզում օրոք ա եղել։ Ես հարց եմ տալիս, ասում եմ, պարոն վարչապետ, դուք տրանսգենդերության քարոզին ազգային ժողովից կողմ եք թե դեմ եք։ Ինքը ասում է, ազնագիրը ձեր օրոք են տվել։ Գլուխը պատով են տվել, որ տվել են, հարցը դա չէ։ Մի ասում եմ, կողմ ես թե դեմ ես, դու դրա մասին խոսա։ Ասեմ, օտարերկրյա գործակալի անուն տու, չի տալիս։ Դավադիր ուժերի անուն տու, չի տալիս։ Սա է խնդիրը։ Մենք չունենք քաղաքական բանավեճ։ Նիկոլ Փաշինյանը դասական միտինգավոր է։ Ինքը ամբողջավար է եւ ինքը տեսնում է իր ֆիասկոն, իր ձախողումը, որ ինչ խոստացել է, չի արել։ Հիմա այդ խոսակցությունն է գրում, որ ապրիլից կարող է գազը թանկանա, էլեկտրաէներգիան թանկանա։ Սոցիալական խնդիրները չեն լուծում, ինչ պետք է անի։ Պետք է ներքին թշնամի դասական նեոբոլշևիզմ է։ Բոլշևիկներն այն ժամանակ մերժում էին մենշևիկներին, հետո տրոցկիստներին, հետո Բուխարինին, մինչև այդ Հայաստանում դաշնակցականներին, այս մարդն էլ է դասական նեոբոլշևիզմի ջատագով է, ինքը ինչ արեց։ Հանրապետականին, Քոչարյանին, հետո հիմա Հրայր Թովմասյանին, վաղը Վանեցյանին, մյուս օրը ես չգիտեմ ում։ Սա է խնդիրը, սահմանադրական դատարանի եւ այլն։ Սահմանադրության մեջ կային բաներ, որ պետք է փոխվեն, թեկուզ եթե ընթացակարգերը օրենքին համապատասխան լիներ, սահմանադրական լիներ, թե այսօրվա մեր սահմանադրությունը մեր երկրի համար իդեալական է։ Ես իրավաբան չեմ, որպես իրավական գնահատական, կամ պրոֆեսիոնալ, եւ ես միշտ հեռու եմ եղել խոսել մի բանի մասին, որտեղ չունեմ քիչ թե շատ փորձագիտական կարծիք։ Բայց իմ քաղաքական փորձառությունը եւ միջազգային փորձը ցույց է տալիս մի բան, որ սահմանադրության լավ ու վատ լինելը պետքա պրակտիկան ապացուցի։ Եթե մենք 17 թվին ընդունել ենք նոր սահմանադրություն կամ բարեփոխել ենք սահմանադրությունը, ժամանակ է պետք, որ դու տեսնես այդ սահմանադրությունը իրեն արդարացնում է, թե չի արդարացնում։ Կներեք, կոշիկդ որ առնում ես կամ շորը որ առնում ես, պետք է հակնես, չէ՞, տեսնես հարմար է, թե հարմար չի։ Որտեղ կախված ինչ պետք է տեսնես։ Հիմա պետք է օգտագործվի այդ սահմանադրությունը, որ դուք տեսնեք կիրառական նշանակությունը, սա թեյություններ ունի, թե չունի։ Մենք տեսեք, եթե մեր պետության պատմությունը նայենք, 95-ին ընդունել ենք, հետո 2005-ին բարեփոխել եւ 2015-ին, այսինքն 10 տարվա պարբերականությամբ, այսինքն 10 տարին բավականին ժամանակ է, որպեսզի մենք կարողանանք տեսնել որտեղ կա թեյություն, որտեղ կա առավելություն եւ ժամանակի շնչին նաեւ ուտենանք։ Հիմա մի տարի հետո դու սահմանադրություն ես փոխում, ինչի համար։ Էնել բովանդակային որևէ բան չկա եւ այսինքն երեք Նիկոլ Փաշինյանն էլ իր այդ լայվում նախ մեծ խախտում թույլ տվեց, որովհետեւ դեռևս չսկսված քարոզարշավը արդեն այոյի քարոզարշավ արեց։ Երկրորդը ինքն ընդունեց իր խոսքում, որ այստեղ ոչ մի բովանդակային բան չկա, ինչ սահմանադրականության հետ կապված։ Ով է հեղափոխությանը կողմ, ով է դեմ։ Հեղափոխությանը կարող է շատերն էին կողմ, բայց քո տված խոսումները դու չես իրականացրել։ Դու պետք է գասես ժողովրդին ասես ինչ ես արել։
Հիմա էլ մեղավոր է կարգել Հրայր Թովմասյանը եւ Սամարա։ Իսկ Ալվինա Գուլումյանը կամ Արևիկ Պետրոսյանը ինչ կապ ունեն, որ Նիկոլ Փաշինյանը չի կատարել իր խոստումը եւ Ալավերդի պղնձազուրական գործարանը չի աշխատում, որ 600-ից 800 հոգի անգործ նստած են։ Այդ Ալվինա Գուլումյանն ու Արևիկ Պետրոսյանն ու Հրայր Թովմասյանն են մեղավոր։ Ալվինա Գուլումյանը, Հրայր Թովմասյանը եւ Սամարական դատանի Ֆելիքս Տոխյան այդ դատավորներն են մեղավոր, որ 1.5 միլիոն պրեմիաներ ավելացել են նախարարների, ժողովրդի աշխատավարձները չեն ավելանում, որ մարդիկ արտագաղթում են պաշտոնական տվյալներով։ Սամարական դատարանն է մեղավոր, որ կൂട്ടական կենսաթոշակների դեմ խոսում էր, հիմա մոռացել է, որ կարմիր գծերի դեմ խոսում էր, հիմա մոռացել է։ Սա է խնդիրը, ժողովուրդ ջան, ես կարծում եմ, որ սա կեղծ օրակարգ է եւ չպետք է լեգիտիմացնել այս կեղծ օրակարգը։ Երբ ասում են կեղծ օրակարգ է, օրակարգում ինչ կարևոր հարցեր կան, որ այս կեղծ օրակարգով իշխանությունները փորձում են յետին պլան մղել։ Թիվ 1 հարց, Արցախի հարց։ Արցախի հարց։ Եվ Նիկոլ Փաշինյանը հենց դա որ ինչ արվում է մեր դեմ արվում։ Ամենակարևոր բանը Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանության ղեկավարը, որը հիմնական բանակցողն է Արցախի հարցում, 2 տարվա ընթացքում դեր իր կարծիքը չի ասել։ Ներկայիս Հայաստանի իշխանությունները մեղավոր, որ իր կարծիքը չի ասել։ Ինքն է մեղավոր, բա ես եմ մեղավոր։ Բա դուք եք մեղավոր։ Բայց 2 տարի ասում ենք ախպեր ջան, ո՞րն է քո կարծիքը Արցախի հարցը։ Ասում ես ես իմ կետից եմ։ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Դե հակասական է, էլի։ Այնպեսի լուծման տարբերակ գտնենք, որ 3 ժողովուրդների համար։ Նաեւ Ադրբեջանի, հիմա ես ուզում եմ կոչով դիմել Արցախի Հանրապետության նախագահի տեխնացուներին, որոնք մի անգամից իրանցից մեծ մասը, կարծեմ 4-5 հոգի, արձագանքեցին Փաշինյանի կոչին։ Հիմա ես ուզում եմ դիմեմ, պարոնայք, հարգելի ընկերներ, բարեկամներ, շատերիդ հետ մտերիմ մարդկային հարաբերություններ ունեմ։ Ինչպես եք վերաբերում Նիկոլ Փաշինյանի այն կոչին, որ Արցախի խնդրում պետք է լինի լուծում, որը կբավարարի Ադրբեջանի ժողովրդին։ Իսկ դուք կարծում եք, որ Ադրբեջանի ժողովուրդը կողմա Արցախի անկախությանը, 7 շրջանի ազատագրմանը, Արցախի միջազգային ճանաչմանը, ինչպես եք նայում դրան։ Խնդրում եմ ձեր կարծիքը։ Նիկոլ Փաշինյանը որևէ գնահատական չունի։ Տեսեք, ինքը ինչ վտանգավոր բան արեց։ Ինքը իր ուսերից պատասխանատվությունը գցում է։ Հիմա նույնիսկ այստեղ էլի գցեց ժողովրդի վրա։ Ժողովուրդը չորոշի, ասում ենք ժողովրդավարական երկիր է պարոն Շամացյանը։ Բայց պետական ինստիտուտներն են չի համարեն։ Այդ որ ասում են պարլամենտում էլ մեկը ասեց զայն բազմած զայն Աստծո, դա հիմարություն է։ Նման բան Աստվածաշնչում չկա, ոչ էլ ավետարանի մեջ էլ չկա։ Նման բան չկա։ Ձայն բազմած զան Աստծո, դե մանգակ 4 ավետարանում նման բան չկա, դա հիմարություն է։ Այդ ձան բազմած որ լիներ Քրիստոսին չեն խաչի, էլի։ Այն ձայն բազմած որը ճիշտ լիներ, Հիտլերը չէր գա, էլի։ Հիտլերը ընտրվել է իշխանության ամենալեգիտիմ ընտրությունների արդյունքում։ Ամենալեգիտիմ։ Եվ երբ որ կոմունիստներին ու հրեաներին քարկոծել է, գերմանական հասարակությունը ծափահարել է։ Ինչ դա մի կանգնենք ասենք դա ճիշտ է։ Երբ ինչ-որ մի գործողությունների հետ կապված հակաօրինականության մասին ենք խոսում, ասում ենք մենք լրագրողներից երբ բարձրաձայնում ենք այդ մասին, իշխանության ներկայացուցիչների պատասխանը հետևյալն է, որ մենք լիազորված ենք Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից։ Դե հենց այդ է էլի, որ այդ էյֆորիկ ընտրությունների արդյունքում իրենք ստացան այնքան ձայն, ներողություն, որ իրենց պահում են այդքան լկտի։ Բայց դա էլ կանցնի։ Դա էլ կանցնի, սա ժամանակավոր է։ Դա էլ կանցնի։ Վերլուծելով այս իրադարձությունները, որոնք այսօր տեղի են ունենում, ինչ քաղաքական տարի է մեզ սպասվում եւ դուք այս տարի ինչ ծրագրեր ունեք, ինչ գործողություններ ունեք։ Շատ բուռն քաղաքական տարի է սպասվում, շատ բուռն քաղաքական տարի է սպասվում, բոլոր առումներով։ Նիկոլ Փաշինյանը գահավիժում է, նա պետք է իր ռեպրեսիաները ահագնացնի իր քաղաքական անդիմախոսների նկատմամբ։ Տեսնում ենք, որ Փաշինյանը այդպես էլ վարչապետ չդարձավ, նա էլի վերադառնում է իր հին տաշտակին, հանրաքվեներ կազմակերպել, ընտրություններ գնալ, ներքին թշնամիներ կարգել, դեպի բախումների տանել, հին ու նոր Հայաստան ասել, ով որ իր կարծիքին հետ համամիտ չի թշնամի կամ դավաճան կամ ոչ պետականամետ անվանել։ Նման բան մեկ էլ կրկնում եմ, նման բան ինձ հայտնի է երկու պետությունում, երկուսն էլ բռնատիրական, մեկը խորհրդային միության ժամանակ, ստալինյան բռնաճնշումների ժամանակ, որ ով իրանց հետ
կարծիքին համամիջ չէր, անվանում էին տրոսկիստներ, բուխային ու տանում էին վրագնարուդը եւ խփում էին, մեկն էլ Հիտլերի ժամանակ։ Ես ուրիշ տենց բան չեմ կարող, մեկ է Ֆրանկոյի ժամանակ Իսպանիայում եղած լինի, որ մարդիկ ովքեր որ պետության վարչապետը բացահայտ պարլամենտում հայտարարում է, որ ով իր կարծիքի հետ համամիջ չի, անվան տարբեր անուններ է։ Ու չեմ ուզում մեծ բառապաշարով խոսամ, որովհետեւ ինքը խոսում է կներեք ոչ քաղաքական լեքսիկոնով, այլ բան չասեմ, էլի։ Այդ գահավիժելը ինչպես է լինելու։ Կարևոր է որ Հայաստանի Հանրապետության համար կորուստներով չլինի։ Ինձ համար կարևորը պետական շահն է։ Բայց դժբախտաբար մենք այսօր տեսնում ենք, որ իշխանության եկել է մարդ, որի համար իր խմբային շահը ամենաէականն է։ Ինքը չի սպասարկում Հայաստանի շահը։ Այս հանրաքվեն, այս կեղծորակարգ ինքը փոխարեն է 3 ամիսը օգտագործի Հայաստանի բանակցային դիրքեր ուժեղացնել, Հայաստանի տնտեսությունն ուժեղացնել, Հայաստանի անվտանգությունն ուժեղացնել, ինքը հերթական պետական ինստիտուտի վրա հարձակում է գործում։ Սա հարձակումը Հայաստանի Հանրապետության վրա, Հայաստանի Հանրապետության սահմանադրականության վրա։ Ուստի իմ կոչն է չմասնակցել այս ֆարսին, չլեգիտիմացնել ու առհասարակ այդ բանավեճի մեջ չմտնել իր հետ։ Որովհետև սա ինչի շուրջ ենք բանավիճում, եթե մեկին գումարած 1 հավասար է 2։ Մենք գնում ենք բանավիճ ենք, որ 2 հատ է 11, հա։ Ինքը ասում է մեկին գումարած 1 հավասար է 11։ Մենք այսպես լուրջ դեմքով պետք է գնանք իր հետ բանավիճենք, որ 11 չի 2, հա։ Երբ որ ես դրում դրա շուրջ իր այդ բանավիճում, ես կասկածի տակ եմ դնում իրականությունը։ Իսկ իրականությունը նա է, որ մեկին գումարած 1 հավասար է 2։ Նիկոլը կուզի, Պողոսը կուզի, թե Պողոսները կուզեն 11 չի դառնա։ Հանրաքվեին բավարար 650,000 մասնակից կունենանք։ Չեմ կարող ասել։ Չեմ կարող ասել։ Նայած ադմինիստրատիվ ռեսուրսը կօգտագործի, ամեն ինչ կախված է մեր հասարակությունից։ Եթե մեր հասարակությունը ցանկանում է ապրել անverջ ծև ու սպիտակի պայքարի, անverջ բախումների, անverջ ատելության, անverջ վենդետայի, անverջ ստի ու կեղծիքի, անverջ եղբայրական այս խժդժությունների մեջ թող գնանք ռեֆտան։ Ես կարծում եմ, որ դա մեծ սխալ է։ Մեզ այսօր պետք է առավել քան երբևէ միասնություն։ Երբ որ ասում եմ միասնություն, ես նկատի չունեմ, որ բոլորս պետք է ծափարեն կամ մեր կարծիքին, կամ Փաշինյանի, կամ 3-րդ կամ 4-րդ ուժի կարծիքին։ Միասնությունը նրա մեջ մենք պետք է գիտակցենք այն մեծ սպառնալիքները, որ կա մեր հասարակության մեջ։ Իշխանությունները, ընդդիմությունները գալիս են եւ գնում են։ Մենք իրավունք չունենք այս գեներացնենք այդ ատելությունը։ Իսկ հիմա այս վերջին շրջանում ես տեսնում եմ, որ առաջիկա 2 ամիսը լինելու է նոր դագաղների, նոր սև լենտերի, նոր ատելության խոսքի գեներացման ժամանակաշրջան։ Ոնց որ ֆեյքերն էլ արդեն պրեմիա են ստացել, էլի սկսում են գրվել ակտիվ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Բայց Հայկը հաղթելու է Բելին, չկասկածեք։